Ողջույն, ես բժիշկ Վահե Տերմինասյանն եմ, սովորական քաղաքացի, որ ապրում է սովորական կյանքով։ Բնականաբար ունեմ մեծ շփումներ և բնականաբար կարող եմ ինչպես վարակվել, այնպես էլ վարակել։ Ինչպես եթե ցանկացած նորմալ մարդ մտածում ես, որ հնարավոր է վարակվես, եւ եթե անգամ քո անձնական առողջության մասին այդքան չես մտածում, առաջին հերթին մտածում ես քո հարազատների մասին, հատկապես մեծահասակների մասին, զանազան հիվանդություններ ունեցող մարդկանց մասին, որոնց մոտ կարող է շատ ավելի ծանր ձևով ընթանալ հիվանդությունը։ Մենք բոլորս շատ եւ շատ հոգնել ենք։ Հոգնել ենք վախենալուց, հոգնել ենք զգուշավորությունից եւ այո, մենք ուզում ենք վերադառնալ մեր սովորական առօրյա կյանքին։ Խորհուրդ կտամ պատվաստվել, միանշանակ հարցին, թե որ պատվաստանյութով կպատասխանեմ, որը որ ձեզ կառաջարկեն։ Վստահեք,